Մաղոնդյան հաջարաշի մեծրոլի պրոցեսեպի գաղաքտի որդա խուլոս մերիաս տազարալ է բուլեպի ուսապտ խուատ գիլաս խաուս կաղղանիլի իստիքի զոնեպի զոնեպսկի գեոլոգեպի ստալուբ են էրդերթի սոպելի սադաց մեծրի Սոպել զեմոտ խիլբանաշի մեծղուլի պրոցեսեպի ամդենի մետ գիստին գաղաքտի ուրդադա դավիտ բոլքվածի սախց մտեբարեո բաշե ուծվալա, իլիադա բալերիան բոլքվածի էբի սախլեպսկի սածիրկուելի դավուզիանա, սամի վե ոջախի մերիամ իմա Ադգիլոբրիվ էբի մոսալոտնել սապտխի էպզիակ էտեպեն ակցենց, ամբոբեն, ռոմ միծազ էպ զարաբի խովլդգի ուրատ իզրտեպա դա ամդ էրիտորիազ է ծխովրեպա սաշիշիա, դա զիանեբուլի է շիտա սա ուգնոգ զարիս կամոց մանքանիտ գադա ադգիլ Ագեր մեզ օբլեպի խվելայք ասաչիր շիվար։ Դա իշալա, դա նացե որդա միցիս մաշար մասա, աղնիշնուլի մասար, ատկվան ունդա թուար դա ստաբիլ ուրդա, գեոլոգի ուրի դասկնիս մի խետվիտ, կհեվիտ չխովրեպ, կետեր ամոդենի մե ոջախս, Մեծղրուլի պրոցեսեպի մաղամթիանի աճարիս աթե ուլոբիտ սոպլշիա գաղգտի ուրեբուլի, մերի աշի ոտխասի ախալի գանացխադիա շեսուլի, սախիպատո զոնիդան ամետապեստույս կիրիտ սամծդատի ոջախիա գաղգանիլի, արսեբուլի վի Հոգորդ խիլովանիս ասև է խուլոս մունցպելտետիս թիտքմիս խոյլ ասոպելշի, կամոձախ է ուլիքնա գեոլոգի ուրի սամսախուրի չեսամանի սպեսիալիստ էբի, հեկոմենդացի էբ չեսամամեսատ մակ մանդ ռայիմեսախիս պրևենցիլ Հատուալիցնելուլի աղնիշնում մուսախլովիս ադգիլ մոնացլում ման։ Կագձել է կիրի դախմարև մանամ, սանամ մարմողթվ են բատի էկոմիգրանտ ոջախեպիս սացխորովլիտ ուզունել գովիս պրոգրամանշի չարդում։ Էկոմիգրանտ էբիս սացխորոբրիտ ուզրունուել կոպիս պրոգրամը աճարիս մթավրոբաս որի եթաս թեքսմետից լիդանակս, ամպերիոդի դան դխեմդ է 684 ոջախիա դագմաղոպիլ է բուլի, ծելս էկոմիգրանտ էբիստույս բյուջետի 8 միլիոն լարս աճարբեպս, ասև է գազրդի լիա թ